Բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչ է դուք ծաղում աղավնին ես։ Դա Ղաչիասի խաղաղության աղավնի է։ Խաղաղության աղավնի է։ Սա հանգստությունը, սա զբաղմունքը։ Իսկ ինչ է դուք իրան կերակրում։ Շոր են։ Չեմ ուշտա։ Կուկուրուզ։ Ես վանը էլի։ Շոր հատ։ Իսկ դուք սիրում եք իրանց։ Արա։ Կարծեմ քանի տարի եք որ պահում եք։ 10 տարի։ Ահա շատ տարիներ եք արդեն։ Իսկ քանի տեսակ դուք գիտեք աղավնիների։ Շատ տեսակներ, շատ մոտ 3 տեսակ են։ Հայկական, բավական, ինչ-էլ բազմիշ է։ Իսկ ինչ է դա քչիրը, ըս որ սևը մեկ է սպիտակը։ Եկ ոչ երկրից են վերել։ Եկի Պաստեսանից։ Հա։ Աղավնիները քանի ձվի վրա են նստում։ Երկու։ Երկու։ Շատ հետաքրքիր է։ Ինչ չափս են լինում, քանի օր պետք է մնա, որ աճը դուրս գա։ Լովի ձվից մի քիչ մեծ ալնում։ Ուհի։ Լովի ձվից մի քիչ մեծ։ 10-ից նստում ենք իրա ձեզերի վրա, 10-ից ճուտը հելնում է։ 21-ից ասեմ, ամերը մի ամիս ասում ենք պատրաստի քրչով աղումիկը։ Իսկ ամիս երբ է ինքը ծուղ աճում։ Գարուն ամառվա սեզոնին։ Դներից չի աճում։ Ես եթե ծերը տակ ելնի, աճում է, եթե չէ, ոնց չի աճում։